Schumacher. Consors, sunt zărabii din Kapan, ișme cu se opera pe cea mai fană cu mine. Sunt zărabii la smoli, la pana smoli, la smoli, la smoli. Ոչ, հատուկ այս ծրագրի հետ կապված առանձին հանդիպում չեմ ունեցել։ Կար այդպիսի աշխատելա ոչ, նախարարները պարբերաբար զեկուցում էին Հանրապետության նախագահին, իրենց ստաված ոլորտի գործերի իրավիճակի մասին։ Առանձին հանդիպում, չէ, ես ձեզ ասում եմ, որ ինչպես Սերգո Կարապետյանի, այնպես էլ այլ նախարարների հետ պարբերական հանդիպումներ եղել են, և այդ հանդիպումներից մեկի ժամանակ ես ներադրող կողմի հարցին պատասխանեցի, որ այդ թեմայով խոսակցություն եղել է։ Գիշեք Սերգեյ Կարապետյանի հրապարակվածությունը դրել ձեր կառավարման ժամանակ ինչ բովանդակության ցուցումը դրել, ունենք ձեզ հանդիպելու այսինքն Վարսեր Բեկերյանի հետ հանդիպելուց հետո, որ եկել ձեր մոտ հանդիպում եւ զեկուցելա Վարսեր Բեկերյանի ասածի մասին։ Ես չեմ հիշում, որ ինքը այդպես ասաց է, ինքը ամենայն հավանականությամբ ասել է, որ այո, հանդիպել է Պարսեր Բեկլարյանի հետ, բայց հատուկ այդ հարցով չէր եկել ինձ մոտ, ինքը եկել է ինձ մոտ զեկույցի։ Այս հարցը հրապարակեմ, ոսկե վերաբերում է ձեր և Պարսեր Բեկլարյանի առավել հարցակցության վրա դրա Չեմ ուզում ես ենթադրություններ անել, չեմ ուզում, որ դատարան ենք ենթադրություն անի, թե ինչու Սերգո Կարապետյանը այդպիսի ցուցմունք տվել է ոչ առաջին և ոչ երկրորդ հարձակվողության ժամանակ։ Դատարան դրանք հնարավոր է, դատարանի ենթադրությունները վաճառականությունը պետք է ասեմ փաստը, ձեզ նշում փաստը, համեմատել այդ դատարանը։ Հաշպանության դողմը դրակարդին ստեղիկացքում հրապարակիր այս, որ ինչ ոչ պանդրծես հացետին ունեն։
Ne pare rău, ajutorul a fost ucis. Prietenii mișcă-ți, prietenii mișcă-ți,